Գիտեք, Ադրբեջանի կողմից պատերազմի սպառնալիքը միշտ առկա է, հետո նախապայմանները անվերջ նորացվում են, փոխվում են, տնտեսական պայմանները, նախապայմանները կարծեք արդեն կատարվել են, բայց ինչ է ուզում Բաքուն այսօր։ Բաքուն ուզում է Զանգեզուրի միջանցք, ուզում է սպառազինության դադարեցում, ուզում է սահմանադրության փոփոխություն, օրենսդրության փոփոխություն, չգիտեմ, անվերջ ուրեմն նոր պայմաններ է առաջ քշում, բայց տեսնեք, առ այս պահը ի վերջո նաև պիտի մտածել, Զանգեզուրի միջանցքը իրենց պատկերացումով չի աշխատում, ուրեմն Հայաստանը սկզբունքով նաև շարունակում է սպառազինվել, փորձել նաև դիվերսիֆիկացնել ուրեմն իր անվտանգային եւ հայեցակարգը, եւ խնդիրները, եւ ուղիները։ Առ այս պահը գոնե հակառակ հայտարարություններին սահմանադրությունը չի փոխվել,